Բարև ձեզ, Արամջան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատում հաղորդաշարն է։ Այսօր մեր հյուրն է տոմարագետ Սերգեյ Սիմոնյանը, ում հետ կխոսենք հայկյան արեգակնային տոմարի մասին։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մեզ հյուրն կալեցիք։ Ես նույնպես ուրախ եմ, որ ձեր սրահում եմ գտնվում։ Պարոն Սիմոնյան, մենք գիտենք, որ հազարամյակներ շարունակ հայերը իմացել են օր ու գիշերվա ժամ ու ժամանակի մասին։ Ըստ այդմ մենք ունեցել ենք օրացույց, որը ըստ ամենայնի եղել է անշարժ։ Դուք վերականգնել եք հայկյան տոմարը, ինչպես կարողացաք այն վերականգնել և ինչպիսի օրինաչափություններ գտաք։ Պետք է ես նշեմ, որ ընդհանրապես տոմարագիտությունը հայոց մեջ հնուցի վեր գիտնականների, եթե այդպես նշելու լինեմ, ուշադրության կենտրոնում է եղել։ Ընդհանրապես ժամանակի խորհուրդը բոլոր հին քաղաքակիրթ ազգերի ժողովուրդների մոտ շատ մեծ խորհուրդ է եղել։ Այսինքն այն ժողովուրդները, ազգերը, որոնք օրացույց տոմար չեն ունեցել, բնականաբար նրանք քաղաքակիրթ ժողովուրդների շարքին չեն դասվել։ Պատահական չէ, որ ասացված կա, որ ամեն ինչ իր ժամանակն ունի։ Մարդը իր կեցությունում, իր առօրյա գործունեությունում ինչ որ ձեռնարկում է, նա անպայման ժամանակի առումով պետք է համաձայնեցնի։ Դա կամ կարող է լինի լուսնային օրացույցով, կամ անշարժ արեգակնային օրացույցով, կամ լուսնաարեգակնային օրացույցով, կամ աստեղային օրացույցով։ Ես պետք է նշեմ, որ սովետական շրջանում հայ տոմարագետները սովորաբար, երբ որ տոմարագիտության վերաբերյալ որոշակի ուսումնասիրություններ էին կատարում, իրենք ելնում էին այն բանից, որ հնում եղել է պարզունակ պրիմիտիվ մարդկային կեցություն։ Այսինքն խոր գիտելիքներ չեն ունեցել, չէին կարող ճշգրիտ չափումներ կատարել եւ այլն եւ այլն եւ այլն։ Սակայն ներկա 3-րդ հազարամյակի մենք նախաշեմին ենք, 21-րդ դարը ենք արդեն թևակողել եւ համացանցում ինֆորմացիայի տեղեկատվության առումով բոլորս քաջատեղյակ ենք, որ իրոք այսօր թե հնագիտությունը, թե մյուս գիտությունները, որ ժամանակային առումով դեպի հետ են գնում, հին քաղաքակրթություններ, պարզվում է, որ հնում եղել է շատ բարձր գիտելիքներով ոշտված քաղաքակրթություն։ Եվ նրանք տիրապետել են այնպիսի տեխնոլոգիաների, որ նույնիսկ այսօր ժամանակակից գիտությունը, տեխնիկան, դեռ շատ անելիքներ ունեն հների, ուրեմն այդ տեխնոլոգիաները յուրացնելու առումով։ Սա ինչու համար եմ ես հատուկ նշում։ Երբ որ մենք սա հասկանում ենք արդեն, մենք պետք է արդեն հասկանանք նաև, որ ժամանակի չափումները հին բարձր քաղաքակրթության ժամանակներում դա խնդիր չի եղել։ Այսինքն սա նշանակում է, որ հնում նույնպես եղել են բարձր ճշգրտությամբ օրացույցներ։ Իմ ուսումնասիրությամբ պարզվեց, օրինակ, եկեղեցական տոմարագիտությունից հայտնի էր, որ հայոց մեծ թվականի հիմնականում շարժական օրացույց էր։ Եվ հայոց մեծ թվականի սկիզբը կապվում է 451-452 թվականներին։ Շարժական օրացույցն էլ կազմված էր, շարժական տարվա տարին կազմած էր 365 օրից, իսկ մենք գիտենք, որ արևադարձային տարին 365 օր, 5 ժամ, 48 րոպե և 46 վայրկյան։ Այսինքն մոտ 6 ժամվա տարբերություն կար շարժական տարվա և արևադարձային տարվա միջև։ Եվ 4 տարի մեկ նշանակում է 1 օրվա սխալ կամ 1 օրվա շեղում էր տեղի ունենում։ Եվ թվում էր, թե որ մենք հայերս այդ շարժական օրացույցից բացի ուրիշ օրացույց չենք ունեցել։ Բարեբախտաբար հեռու չգնանք և շատերին քաջատեղյակ, ժամանակին այս հարցը բարձրաձայնեց Ղևոնդ Ալիշյանը և բազմավեպ
հանդեսը ինքը որպես խմբագիր որ կար, բավականին նյութեր տրամադրվեցին եւ նշեց, որ այդ շարժական քաղաքացիական օրացույցից բացի մեր հիմնական տոները հնում որ նշել են մեր նախնիները եղել է նաեւ արեգակնային անշարժ օրացույց եւ դրա օգտին ինքը բերեց բավականին լուրջ փաստարկներ եւ նույնիսկ վստահաբար նշեց, որ այդ արեգակնային օրացույցը տարին տարեմուտը, տարեմուտը հանդիսացել գառնանամուտը, այսինքն գառնանային գիշերը հավասարի օրը, որը մեր հայկյան տոմարով արեգամսվա արեգորն է։ Ներկայիս Գրիգորյան օրացույցով դա արդեն մարտի 21-ին է համապատասխանում։ Վերջերս մի քանի օր առաջ մենք ուրեմն մեր հայկյան սրբազան տոմարով ուրեմն արեգամսվա արեգորը մարտի 21-ին արևածագի այգ ժամով ուրեմն սկսեց նոր տարեմուտը։ Ձեր վերականգնված տոմարով որ թվականի մեջ ենք հիմա։ Ուրեմն տեսեք, թվագրության խնդիրը մինչև օրս ակադեմիական մակարդակով միասնական ոչինչ չկա, թե ընդհանրապես որպես ժամանակի սկիզբ, թվագրության սկիզբ ինչ ու ընդունել, ինչ երևույթ, ինչ վկայություն եւ այլն։ Այս ժամանակներում մեզ հասած, մենք գիտենք, որ շատ հաճախ թագավորները, երբ որ գահին գահակալել են, սովորաբար իրենց այդ գահակալության ժամանակները թվագրության սկիզբ է համարվել։ Եկեղեցական կրոնական պարագայում մոտեցման դեպքում, օրինակ մենք գիտենք, ասենք բուդիզմում, հինդուիզմում, կամ ասենք քրիստոնեությունում, կամ իսլամում իրենց կրոնական հայացքներից, աշխարհայացքից ելնելով նրանք որոշակի սկիզբ են ընդունել պայմանական, օրինակ մեր թվականություն ներկայումս տարածված, որը մենք ասում ենք, դա Քրիստոսի ծննդյան թվականությունն է, որը նույնպես ճշգրտորեն ոչ ոք չի կարող ասել, որ հենց մեկ թվին Հիսուս Քրիստոսի ծննդյան օրն է եղել։ Սրա հետ էլ կապված բազմաթիվ տարատեսակ մոտեցումներ կան եւ այլն։ Ինչ եմ ուզում ասել, որ գիտականորեն ճշգրիտ սկիզբ, որը կարելի է ընդունել, բանից պարզվում է, որ հանում այդ, որ ասում են բարձր քաղաքակրթություն է եղել եւ մեր պատմահայր խորենացին անդրադարձել է թվագրությանը, ընդհանրապես օրենացին ասում էր, եթե որտեղ որ չկա ճշգրիտ թվագրություն կամ ժամանակի ժամանակագրություն, այնտեղ ճշգրիտ պատմություն չի կարող լինել։ Այսինքն մեզանում այդ թվագրության ժամանակագրության խնդիրը միշտ էլ ուշադրության կենտրոնում է եղել։ Մոսես Խորենացին նշում է, որ հնում մեր ժամանակները չափել են շարերով։ Այս շարը հասկացողությունը կար կամ սարոս հասկացողությունը Շումերում, ասուրաբաբելական ժամանակներում, այն ժամանակներում, օրինակ Խորենացու մոտ մեկ շարը ներկայանում է որպես 3600 տարի։ Բայց կա մեծ շար եւ փոքր շար, չէ՞։ Այո, այո, այո։ Ես խոսում եմ այն հիմնական ժամանակագրությունում օգտագործվող մի բանի համար, որ շարերով հաշվարկում էին, այդ հաշվարկը 3600 տարի տարվա պարբերաշրջանն է վերաբերվում։ Եվ եթե ասենք, վերցնենք քրիստոնեության մեջ, եթե ասում են աշխարհը առարվել է մեր թվականությունից առաջ, օրինակի համար 5508 թվականին, քրիստոնեությունը կարիք չունի այդքան 3600 տարվա պարբերաշրջանով հաշվարկներ կատարելու։ Քանզի այն ժամանակաշրջանը, երբ որ ասում են աշխարհը առարվել է մեր թվականությունից առաջ 6-րդ հազարամյակի կեսերին, իրենք այդպիսի մեծ չափման միավորի կարիք չունեն, անհրաժեշտություն չեն զգում։ Միայն այդ շար ժամանակի չափման շար միավորը 3600 տարին, որ փաստված վկայված է, որ դրանով չափումներ է կատարվել, խոսում է այն մասին, որ հին բարձր քաղաքակրթության ժամանակ ժամանակի մեծ ժամանակաշրջանների մասին է խոսքը գնում պատմության։
Այսօր մենք այդ դա կարող ենք ասել նախապատմական ժամանակաշրջան, որովհետև մենք ավելի հին ժամանակների մասին այդպես լուրջ ճշգրիտ վկայություններ չունենք։ Եվ իմ ուսումնասիրություններում այդպիսի սկիզբ ես գտա, որ եգիպտական ավանդույթում եւ ասորաբաբելական ավանդությունում ուրեմն իրենք չափման միավորներ, օրինակ եգիպտականում այնտեղ Սոտիսի ժամանակաշրջան կա, որը նույն մեր հայկյան ժամանակաշրջանն է, 1460 տարի, եւ ասորաբաբելականում ուրեմն Սարոսի կես ժամանակաշրջան, կես Սարոսի բանով 1805 տարի, եթե 3600 տարի մեկ շարնը, կեսը կլինի 1800։ Օրացույցային ճշգրիտ որոշակի ճշգրտումները կատարելու առումով իրենց մոտ դա 1805 տարի է։ Ինչը պարզվել, որ այս երկու ժամանակագրությունները, որը ասորաբաբելական ավանդությունում եւ եգիպտականում 1460 տարիները, որ կա, որ հաշվարկ է կատարվել, երբ որ մենք հետ են գնում վկայված բաներ կա, սրանք ուրեմն սկիզբը նույն ժամանակամիջոցն է։ Սա մեր թվականությունից առաջ 11542 թվականն է։ Այսինքն համեմատություն տանելով ասորաբաբելական եւ եգիպտական չափան միավորների հետ գալիս եք այն եզրահանգման, որ հայկյան օրացույցը եւ եգիպտական ու ասորաբաբելականը միաժամանակ են ստեղծվել, թե նույն չափման միավորով են։ Հա, տեսեք։ Առաջնորդ։ Քանի որ եգիպտականում Սոտիսի ժամանակաշրջանը 1460 տարին եւ մեզանում հայկյան շրջանը 1460 տարի եւ եգիպտական օրացույցի կազմությունը, նրանց մոտ յուրաքանչյուր 12 ամիսներից յուրաքանչյուրը 30 օրանոց։ Այս Հուլիան Գրիգորյան Տոմարին նման չի, որ մի ամիսը 30 օր, մյուսը ամիսը 31 օր, նահանջ տարիների հետ կապված փետրվարը 28 կամ 29 օր եւ այլն։ Այդպիսի բան գոյություն չունի։ Հստակ թե եգիպտականում, թե պարսկականում, թե հայկականում բոլոր ամիսները 30 օրանոց են։ Իհարկե նաեւ ավելած 5 օրերը, 360 այդ օրերը 12 ամիս, յուրաքանչյուր ամիսը 30 օր եւ պլյուս գումարած 5 ավելյաց օրերը, որը տալիս է 365 օր։ Քանի որ Եգիպտոս, Հայաստան, հին Հայաստան եւ Եգիպտոս հնում եղել են կապեր, մշակութային կապեր եւ այլ առընչություններ են եղել, հեռու չգնանք, մեր էպոսը որ վերցնենք, Մսրամելիքի հետ կապված, Մսր ասածը, որ նաեւ Եգիպտոսի հետ էր կապվում եւ այլը, Դավիթը որտեղ էր իր մանկությունը անցկացնում։ Մսրում, չէ՞։ Հա։ Եվ այն ժամանակ, երբ որ մեծանում էր եւ որ խաբար ուղարկեցին, ասեցին Սասունից եղու մեղր բերեք։ Մեզ մոտ այդքան եղու մեղր չկա։ Բայց մենք չունենք հիմա արձանագրված փաստ, որ եգիպտացիները 11500 տարի առաջ գոյություն ունեին։ Հա, տեսեք, ընդհակառակը հիմա եգիպտական բուրգերի հետ կապված, Սֆինքսի հետ կապված ժամանակագրական առումով ուսումնասիրություններ կան, որ այդ ուսումնասիրությունները տանում են կամ լուրջ հիմնավորված տարբերակներ, օրինակ մեծ բուրգը եւ Սֆինքսը։ Բավական մոտ, ես ասեմ, մեր թվականությունից առաջ 10-րդ հազարամյակ, 11-րդ հազարամյակ նույնիսկ տարվում է այդ ժամանակները։ Ինչի համար? Որովհետեւ այդ ջրհեղեղ հասկացողությունը, որ կա, եւ որ Սֆինքսը ուսումնասիրել են եւ այլն, նրա պատվանդանը եւ այլն, որ ջրի հետ երկար ժամանակ այդ շփումները, որ եղել է, այնտեղ հատուկ մեթոդներով ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դա ավելի հին ժամանակ է։ Ես հիմա չեմ ուզում կենտրոնանալ, ցանկացողները, դիտողները, մեզ դիտողները կարող են իրենք համաձայնով համապատասխան որոնում կատարել եւ կտեսնեն, որ կան բավականին գիտականորեն հիմնավորված վարկածներ, որ մեծ Սֆինքսը եւ մեծ բուրգը, Քյոպսի բուրգը անունով որ կոչվում է, որ կան ուսումնասիրություններ, որ նրանց վերագրվում է ավելի հին ժամանակներ։ Բացի այդ, ես առիթ եղել եմ եւ արտահայտվել եմ կա վկայություն, հայկ նահապետը ինքը Ջոջանստան
կարկառուն դեմքերից մեկն է։ Հայկնահապետը մեր էպոսը Սասունցի Դավիթն է։ Դրա մասին Հովհաննես Թումանյանը շատ լավ ասել է, որ Հայկի և Սասունցի Դավիթի կերպարը նույն կերպարն է։ Օրինակ մենք Հայկի պարագայում ունենք, որ ինքը Բաբելոնից է գալիս, չէ՞։ Հայրենիք, հարկ։ Եվ էպոսում էլ մենք գիտենք, որ հանգամանքների բերումով մանկությունը անցկացրեց Սասունցի Դավիթը Մսրում, չէ՞, նորից վերադարձավ հայրենիք։ Հովհաննես Թումանյանը ինքը խորագետ լինելով անդերձ և շատ բաներ հասկանալով, ինքը ուղղակի ասում է, որ Հայկի և Դավթի պատմությունը դա նույնն է։ Եվ եթե նույնն է այդ հսկաների սերունդը, որ կա, ուրեմն իմ ուսումնասիրությամբ պարզվել է, որ հնում եղել է հսկաների 3 տեսակ. Ջուցազուն հսկաներ, տիտանյան հսկաներ և հողածին, երկրային հսկաներ։ Տիտանյանները իրենք խառնածին են համարում, ունենք Մսրամելիքը ինքը խառնածին է։ Մեր էպոսի հերոսները և ընդհանրապես, որ տարվում է Արամաշխարակալը Տիտանյանի հետ կռիվ է տալիս, չէ՞, Հայկնահապետը Տիտանյան ուրեմն Բելի հետ կռիվ է տալիս, մեր էպոսում Ջուցազուն Դավիթը Տիտանյան Մսրամելիքի հետ կռիվ է տալիս, մենք այստեղ պարզ տեսնում ենք, որ այդ մարդատեսակը, հսկաների մարդատեսակը, և այսօր էլ արդեն բավականին նյութեր կա, նրանք ավելի հին ժամանակներին է վերաբերում։ Այսինքն ուզում եք ասեք, ձեր կողմից վերականգնված Հայկյան օրացույցը, դուք հիմնավորվել եք ըստ Հայկ ու Բելի կռվի, թե այլ Հայկի մասին է խոսքը։ Հիմա տեսեք, հետաքրքիր մի բան կա, պատմագիտությունը ժամանակագիտ, նույնիսկ հնագիտությունը, երբ որ մենք վերցնում են, իրենք Հայկնահապետը այն ժամանակ Բել կոչեցյալը ինքը աշխարհակալ էր, և ինքնակոչ իրեն աստված էր հայտարարել, և կորքերը իր բոլոր տեղերը տարածում են, և իրեն պետք է ուրեմն բոլոր պաշտեին որպես աստված։ Հայկը իհարկե չպաշտեց, և Հայկի 3 թևյան նետով նա իր մահկանացուն կնկեց։ Սա ինչի համար եմ ես ասում, Բելն էլ էր հսկա, Հայկն էլ էր հսկա, մեկը Ջուցազուն, մեկը Տիտանյան։ Իլարիոնը Հովհաննեսի վանքից նամակ ունի գրած, Իլարիոն, դա թեոսոֆիստ ամսագրում այդ նամակը անգլերեն, ֆրանսերեն, այլ լեզուներով, ռուսերեն, նույնիսկ մեզանում հայերեն լույս տեսավ, հրատարակվեց, շատ հետաքրքիր բան է, Իլարիոնը ուրեմն ինքը 19-րդ դարավերջին մեր տարածքում, որ խժդժուժություններ էր, վանքերը մտնում էին, ձեռագիր մատյաները վառում էին և այլը, ինքը այդ հազվագյուտ հնագույն ձեռագրերը հավաքում էր Իլարիոնը։ Եվ ինքը տեղեկացված լինելով ասում էր, հայրը ընդունում են, որ իրենց Հայկնահապետը, ասենք մեր թվականությունից առաջ 3-րդ հազարամյակին է գործել, բայց ասում է, ըստ ճշմարիտ գիտության, Հայկը գործել է մեր թվականությունից առաջ 7-րդ հազարամյակում։ Սա կա։ Միջալով թեոսոֆիստներն էլ, նրանք շատ է քիչ տեղեկացված մարդիկ են, էզոտերիկայով, խորագիտությամբ զբաղվող մարդիկ են, որովհետև թեոսոֆիա հասկացողությունը ընդհանրապես ինքը նշանակում է աստվածային իմաստնությանը քաջատեղյակ կամ իմաստասերներ են ավել։ Սա մտածելու տեղիք է տալիս, որովհետև Հայկնահապետին 3-րդ հազարամյակում չեն գտնում։ Հետո խոսակցություններ է գնում ըստ երևույթին դա մտածածին կերպարը և այլն, բայց իրականում պատմականորեն խորենացին տալիս է, որ մեր Հայկնահապետը 3 ուստրե ունեցել, խորը, մանավազը և Արամանյակը, չէ, և ամբողջ այս սերունդները թվարկված կա մեր խորենացու պատմությունում։ Այնպես որ երբ որ ժամանակային որոշակի խզում է տեղի ունեցել, ստիպված քրիստոնեական ժամանակագրության սահմաններում իրենք ստիպված պատմագետները, իսկ միջնադարում այդ բոլոր պատմագետները, պատմիչները, իրենք քրիստոնյա պատմիչներ են ավել, և իրենք հարկադրաբար կամ ստիպողաբար կամ որոշ հանգամանքներից ելնելով չէին կարող ավելի հին ժամանակներ նշել։ Ուտեվ էլ եմ ասում, քրիստոնեական ժամանակագրություն տալիս է, որ աշխարհը արարվել է մեր թվականությունից առաջ 6-րդ հազարամյակի կեսերի, իսկ մենք ժայռապատկերներ ունենք և այլ հնագիտական
այնպիսի պեղումների ժամանակ բաներ կան հայտնված, որ դա արդեն տանում է մեր թվականությունից առաջ 10-րդ հազարամյակ, 12-րդ հազարամյակ եւ այլն։ Ուրեմն ինչ ստացվեց, որ ես ասում եմ եգիպտականը եւ ասորաբաբելականը մեկը 1460 ամյա բարբերաշրջանով, մյուսը 1805 ամյա բարբերաշրջանով, սրանք նույն սկզբից են առաջացել եւ սա մեծ շարի ժամանակագրության որպես սկիզբ, երբ որ մենք նայում ենք, ներկայումս մենք մարտի 21-ին ուրեմն մուտք գործեցինք 13560 թվականը սկսվեց։ Հայկյան Տոմարի ամսանունները ըստ խորենացու Հայկի ուստերի ու դուստերի անուններով են կոչվել։ Դուք դա կապում եք կենթանաշրջանի որոշակի ինչ-որ զարգացումների հետ։ Մի փոքր կբացատրեք ինչու է կապում։ Շատ լավ, ընդհանրապես մեր Տոմարի օրացույցի հետ կապված ամենաշատ տեղեկատվությունը մենք ստացել ենք Անանյաս Շիրակացուց։ Ես ձեզ ասեմ, որ նույնիսկ առ այսօր Շիրակացու որոշ գործեր ամբողջությամբ չեն հրատարակվել։ Ամբողջությամբ չեն հրատարակվել։ Բայց այն ինչ որ հրապարակի վրա կա, դա էլ բավական է Շիրակացու մոտ, վանական վարդապետի մոտ, Գրիգոր Տաթևացու մոտ, Հովանես Սարգսյան իմաստասերի մոտ եւ այլն, կան վկայություններ, որ Հայկի ուստրերի, դուստրերի անուններով կոչվել են մեր Հայկյան Տոմարի ամսանունները։ Մենք այստեղ մի բան պետք է իմանանք, եւ դրա մասին նույնպես ավանդաբար մեզ փոխանցվել է, որ Հայկը ընդհանրապես նաեւ համարվել է հայոց հնագույն դիցարանի գերագույն աստված։ Եվ ժամանակի չափը որոշողը եղել է Հայկը։ Չմոռանանք, որ մեր հարևան պարսիկները, որոնք զրադաշտներ են կոչվում, ավելի հին ժամանակներում դա կոչվում էր մազդեիզմ, մազդեական ուսմունք, ուրեմն այդ ժամանակներում նաև զարվան հասկացողություն գոյություն։ Զարվանը ինքը համարվում է, որ դա այն բարձրյալն է, որի երկու ուրեմն որդիներ են համարվում՝ Արամազդը եւ Ահրիմանը։ Դրա պատմությունն էլ կա։ Այսինքն այդ ժամանակի այստեղ զարման հասկաց, նույնիսկ մի այսպիսի բան ասեմ, մեր Արեգ ամսվա Արեգորը, որ մեր հարևանների Պարսկաստան կլինի, մնացած երկրներում էլ նույնպես արիական ծագում, տաջիկների մոտ է, մյուսների մոտ է եւ այլն, Նովրուզ է կոչվում դա։ Այդ տոնը, ամանորի տոնը կոչվում է Նովրուզ։ Նովրուզ բառը, երբ որ դուք հակառակ ընթերցում տալի, ընթերցում եք, դա նշանակում է զուրվան։ Նովրուզ, զուրվան։ Եվ Արեգ ամսվա Արեգ օրը որպես մեր տարեմուտի օր, այսինքն առաջի ամիսը Արեգ ամիսն է, եւ երբ որ խոս գնաց մեր անշարժ օրացույցի մասին, յուրաքանչյուր ամսվա առաջին օրն էլ է Արեգ, յուրաքանչյուր օրվա առաջին ժամն էլ այդ ժամն է։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ բոլորը արևային բնույթ ունեն։ Թե ամսակարգը Արեգ ամսով, ամսվա օրակարգը Արեգ օրով եւ օրվա ժամակարգը այդ ժամով։ Սա եւ այստեղ մի բան չհամարենք, որ ես շեղվում եմ, մեր այս հաղորդումը լսողների, լսարանի համար նաև այն ասեմ, որ այսօր այն մարդահարավերները, որ հայոց մեր նկատմամբ, մեր ազգի նկատմամբ կա, տարածքային պահանջատիրության խնդիրներ կան եւ այլն եւ այլն, մեր Տոմարի, որ դուք նշեցիք, ամսանուններից բացի նաև ամսվա օրանունները, դա մեր հին դիցաբանական, ոգեգիտական անվանումներ են։ Եվ դրանց վկայությունը շատ հանուց է գալիս։ Եվ այսօր էլ եթե մենք դա ճշգրտորեն հասկանանք, օրինակ հեռու չգնանք, վերցնենք մեր ամսվա օրանուններից այնպիսի օրանուններ, որտեղ դա մեր սրբազան լեռների, սարերի անուններ են, ասենք Կորդվուկը, ասենք մենք վերցնենք Գրգորը, Գրգորը լեռը, Պարխարը, Վարագը, Նպատը,
Այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում չեն, բայց հայկական լեռնաշխարհի մեր սրբազան լեռներն են, որոնք ունեն ոգեգիտական, դիցաբանական նաև իմաստներ։ Բոլոր հնագույն ազգերը սրբությամբ են աշխատում են սրբությամբ պահպանել իրենց տոմարական համակարգ։ Դրանք կլինեն հրեաներ, դրանք կլինեն հնդիկներ, դրանք կլինեն պարսիկներ, կրոնական առումով ասենք իսլամի մահմեդականության հետևորդները իրենց հիջրայի օրացույցն է։ Այդ դեպքում, եթե մենք շատ լուրջ հասկացված մոտեցում ցուցաբերենք հայկյան սրբազան տոմարի հետ կապված և գործածության մեջ, կիրառության մեջ դնենք, օտարները, մեր հարևաններ կլինեն և այլը, կտեսնեն, որ մեր օրացույցի մեջ, մեր սրբազան տարածքի ուրեմն լեռները կան։ Սա ամենախոսու վկայությունն է, որ այս տոմարը, այս օրացույցը գործել է հայկական լեռնաշխարհում, հայերի կողմից։ Հիմա ունենք Արեգ ամիս, և այս Արեգ ամիսը, վստահաբար ես ձեզ ասում եմ, որ դա գարնանամուտի ամիս է։ Ունենք Նավասարդ ամիս, ուսումնասիրություններով պարզվել է, որ վստահաբար կարող եմ ասել, որ դա ամառնամուտի ամիս է։ Ունենք Տարե ամիս, վստահաբար կարող եմ ասել, որ դա աշնանամուտի ամիս է, և ունենք Մեհեկան ամիս, վստահաբար կարող եմ ասել, որ դա ձմեռնամուտի ամիս է։ Որպեսի հասկանալի լինի, մի այսպիսի բան ասեմ, օրը որպես ամբողջություն, չէ, ժամանակային փոքր միավոր է, օրը, օրը ունի իր առավոտը, ունի իր կեսօրը, իր երեկոն, իր գիշերը, ճիշտ է, տարին էլ այդպես ունի իր առավոտը, տարվա առավոտը ո՞րն է, գարունը, գարնանամուտով սկսվող գարունը, տարվա կեսօրը ո՞րն է, ամառը, ամառնամուտով սկսվող ամառը, տարվա երեկոն ո՞րն է, աշունն է, տարվա ձմեռը ո՞րն է, չէ, ուրեմն մենք նայում ենք գիշերը, չէ, տարվա գիշերը ո՞րն է, ձմեռն է, այս զուգադրությամբ երբ որ մենք նայում ենք, ամեն ինչ իր տեղն է ընկնում, մեր նախնիները, մենք նույնպես գենետիկորեն և բանականորեն և բնականորեն, օրվա սկիզբ համարվել է արևածակը, օրվա սկիզբ, բնականաբար տարվա սկիզբ նաև ասեցինք տարվա առավոտը գարուն է, չէ, ուրեմն գարնանամուտը պետք է, դրա վերաբերյալ նաև վկայություն կա։ Ավելի խոսուն կրվաներ ասեմ, երբ որ վերականգնվեց, դա էլ նշեմ, որպեսի պազն դանը, մեր թվականությունից առաջ 457 թվականին զրադաշտական ռեֆորմի արդյունքում ամսակարգին խախտում է, ամառնամուտի Նավասարդ ամիսը տեղափոխվեց գարնանամուտ, նույն էլ պարսիկների մոտ էր այդ զրադաշտական ռեֆորմը, նրանց ամառնամուտի փարվարդին ամիսը տեղափոխվեց, եկավ ընկավ գարնանամուտ, դեյ ամսվա փոխարեն, մեզ մոտ Նավասարդը եկավ, Արեգ ամսվա փոխարեն, և Արեգ ամսվա այդ ամբողջ տարեմուտի և այլն խորհուրդը վերագրվեց մի բավական երկար ժամանակ Նավասարդին։ Հիմա այսպիսի մի բան էլ ասեմ, երբ որ վերականգնվեց այդ ամենը, ամսակարգը վերականգնվեց և այլ, մեր հիմնական տոները, որը կարծում եմ ձեզ նույնպես հետաքրքրում է, ամեն մեկը ընկավ իր տեղը ժամանակային առումով։ Հայկյան տոմարով որ տոներն ենք նշում, գարնանամուտին, ամառնամուտին, աշնանամուտին և ձմռանը։ Այդ հիմնական տոները ուրեմն ասում եմ, գարնանամուտի հետ կապված ամենա նշանակալի տոնը դա ամանոր նոր տարին է, որը նաև մեր հին զատիկն է։ Դուք պետք է իմանաք, որ մենք պարսիկների հետ կողքի երկար հազարամյակներ ապրել ենք, այդ ոսկե ձվի, որ ամանորին ոսկե ձվի այդ խորուրդը ձուն, զատկական ձուն, միջև մապ Նովրուզին պարսիկների մոտ և ընդհանրապես արյական բոլոր են ազգերը, որ Նովրուզը որպես ամանոր նշում են, ուրեմ սեղանին, տոնական սեղանին, ձուն պարտադիր է։ Զատելու հետ կապված։ Դա ձմեռային 6 ամսվա ժամանակաշրջանը, աշնանային գիշերը հավասարից սկսած մինչև գարնանային գիշերը հավասար 6 ամիսը, և ամառային 6 ամսյա այս լուսավոր ժամանակաշրջան զատվում է, այսինքն մենք գարնանամուտի բնությունը զարթոնք է ապրում, օրինակ տեսեք արդեն ծառերը ծաղկել են, մեր կենաս ծառը ծիրանի ծառն է, կենաս պտուղը ծիրանն է, կենաս ծառ համարվում է, համարվել է և համարվում է ծիրանի ծառը,
շատ մեծ խորհուրդ ունի։ Ցիրանը ինքը իմաստային առումով ցիրկատինի հետ կապված, եթե մեր գալակտիկան է, տիեզերական խորհուրդ ունի, ցիրանը տիեզերական պտղի խորհուրդ ունի։ Մեր հայ նահապետը որպես ցիրանացնուն եւ ցիրանագիր արքա, նաեւ հայկը համարվում է հայոց մեծ հավատար, հոգեոր առաջնորդ։ Նաեւ բոլոր վկայություններով տալիս է, որ մեր հավատքի տոմարը մեզ է ավանդվել հայ նահապետի կողմից, եւ պատահական չէ, որ մեր տոմարի արեգակնային նորացույցի ամսանունները հայկի ուստրերն ու դուստրերն։ Տոմարական էսպիսի մի սկզբում կա, որը մեզ արդեն կարող է հաստատապես ասել, որ տոները ճիշտ են վերականգնվել, թե ոչ։ Նոր հարց եղավ, թե Գառնանամուտի Գառնանային հիմնական տոնը որն է, Ամառնամուտի հիմնական տոնը, Աշնանամուտի, Ձմեռնամուտի հիմնական տոները որոնք են։ Եթե ամսանունը եւ օրանունը իրար հետ իմաստային առումով, ժամանակային առումով խոսում են, ուրեմն դա հիմնական տոնը։ Գառնանամուտի հիմնական տոնը դա ուրեմն արեգ ամսվա արեգորն է։ Մենք տեսնում ենք ամսանուն, օրանուն, բռնում։ Դա ասեցի, որ մեր ամանորի նոր տարվա զատկի խորհուրդն ունի, եւ բացի այդ, զատիկը որպես հարության տոն, չէ՞, ձունել որ դնում են եւ այլն, եւ այլն, կենաց սկիզբ որպես խորտանշող բնությունը զարթոնք է ապրում։ Չմոռանանք, որ մենք ունենք արագ գեղեցիկի պատմություն, դիցաբանական, չէ՞, պատմություն ենք, դիցաբանությունը որպես հոգևոր գիտություն, ոգեգիտություն է նշանակում։ Առասպելաբանությունից զատ դիցաբանությունը դա մակրամակուր ոգեգիտական խորհուրդ ունի։ Ամառը, ամառնամուտի ամիսը նավասարդն է։ Իհարկե, ամառային արևադարձը մեզանու նավասարդի մարգար օրն է ընկնում, մարգար։ Բայց երեք օրվա բանը, երեք օր հետո մենք տեսնում ենք, որ մենք ունենք նավասարդ ամսվա աստղի կորը, որը ամառնամուտի մեծագույն տոներից մեկն է։ Նավասարդը ինքը խոսում է կենդանակերպի խեզգետի նշանի հետ է խոսում, խեզգետին այդ ջուր տարերքն է։ Գառնանամուտի ուրեմն արեգ ամիսը խոյ կենդանակերպի հետ է խոսում, խոյը հուր տարերք է։ Աշնանամուտին մենք ունենք տարե ամիսը, եւ տարե ամիսը ինքը օդ տարերքի հետ է խոսում, տարե ամսվա մազդե զորը, որը արդեն համապատասխանում է աշնանամուտի մեծագույն տոներից մեկը։ Տիրը մենք գիտենք ով է, տիրը ուրեմն բարձրալ Աստծո դպիրն է, իմաստնության կրողն է, դպրության դից աստվածությունն է։ Նաև այդ գրողը, հասկացողությունը տիրի հետ է կապվում։ Մազդեզը, մազդեզ հասկացողությունը, ինքը իմաստնության հետ է առնչվում անմիջապես։ Ուրեմն, տարի ամսվա մազդեզ օրը ամբողջությամբ նույնպես իրար հետ իմաստային համարժեք են, համահունչ են, դա նույնպես աշնանամուտի կարևորագույն տոներից մեկ։ Եվ ձմեռնամուտի, ձմեռային արևադարձի կարևորագույն տոներից մեկը մեհեկան ամսվա Միհրի օրն է։ Ամսանունը մեհեկան եւ Միհրը։ Մենք բոլորս գիտենք, որ Միհրի ծնունդը ձմեռային արևադարձին։ Իսկ ձմեռային արևադարձին դա նշանակում է, միջնադարում դա հուլյան տոմարով դեկտեմբերի 22-ն էր, մեր հուլյան տոմարի բանով, որ մեր հայկյան տոմարը զուգադրում ենք, դեկտեմբերի 22, հիմա գրիգորյան տոմարով, երբ որ մարտի 21-ով ենք սկսում, դեկտեմբերի 23, իսկ նա, որ կաթոլիկ եկեղեցին դեկտեմբերի 25-ը Միհրի ծնունդը, երբ որ միհրականությունը արդեն արևմուտքում տարածվել էր, իրենք վերագրեցին, որ դա Հիսուսի ծնունդը։ Եվ շատ տոներ հեռու չգնանք, Անահիտի տոները հնում մեր հին հավատքը, դա բարեպաշտություն, արևապաշտություն, որպես
Ես հեթանոսություն բառը չեմ ընդունում, որովհետև քրիստոնեական ամբողջ ժամանակաշրջանում հեթանոսություն ասելով հասկացել են կրապաշտություն։ Բայց հայ էթնոսի մասին է խոսքը։ Հասկանալի է։ Էթնոս հասկացողությունն է, բայց հեթանոս նաև հասկացել են գերական, կրոնական մոտեցումը քննադատական է եղել, որ հեթանոսը դա կրապաշտ է։ Ինչ որ պիտակավորում է։ Այո, այո, միշտ բացասական այդ պիտակը դրել են։ Բայց ես ասեմ, որ հայ գնահատի ժամանակներից սկսած եւ նախաքրիստոնեական ժամանակաշրջանում մեզ մոտ հեթանոս հասկացողություն չի եղել։ Մենք չենք մեկս մյուսին ասել մենք հեթանոս ենք։ Մենք ասել ենք արևի զարմ ենք, արևորդիններ ենք, բարեպաշտներ ենք։ Մեր արքաները կոչվել են բարեպաշտներ։ Բարեպաշտ։ Այսինքն բարձրիալը դիտել է որպես բարի։ Բարի ու չարի այդ հակադրությունը որ կա, այս դա խոսում է նրա մասին, որ այդ բոլոր դրականը, բարի հասկացողությունը, այդ ամեն ինչը վերագրվել է Աստվածային, լույս աշխարհին։ Չարին ինչի հետ է, խավրի հետ են կապվել, գիշերվա հետ են կապվել, գեշ բառը, գիշերը եւ այլն։ Մեզանում արևապաշտությունը դա կենաց լույսի պաշտամունք է։ Բարձրիալը ինքը կենաց լույս է։ Արև Աստված հասկացողությունը արեգակի հետ չշփոթել։ Արեգակը համարվում է արեգի արևի ակը, այսինքն Աստծո աչք։ Մենք ոչ թե պաշտել ենք Աստծո աչքը, այլ Աստծուն ենք պաշտել։ Մենք ոչ թե արեգակ ենք պաշտել, այլ արև արեգ ենք պաշտել, այսինքն կենաց լույս ենք պաշտել։ Պարզ է, այս առումով շատ-շատ ազգեր պետք է նախանձեն, որ իրենք այդպես հստակ կենաց լույսի պաշտամունք իրենց մոտ հստակ չի տրվում։ Տարբեր անունների հետ կապված, որ վերցնում ենք, դու կտեսնեք, որ այդպես բացահայտ չի եղել։ Արևի հորս արև հասկացողությունը դա հոգևոր խորհուրդ է։ Այսօր ոչ մանրադիտակով, ոչ էլ հեռադիտակով ոչ ոք հորս արևը չի կարող տեսնել։ Պարոն Սիմոնյան, լավ, եւ վերջին հարցը ձեզ տամ, այսօրվա մեզ համար այսօր հայկյան արեգակնային տոմարը ինչ կարևորություն ունի, այսինքն ձեր վերականգնած տոմարը ինչպես պետք է դրան վերաբերվենք եւ ինչ խորհուրդ ունի մեզ համար։ Մեծ խորհուրդ ունի, վերաբերմունքը ուրեմն պետք է լինի հասկանալով, արժեքը ավանդաբար փոխանցվում է սերնդե սերուն։ Եթե այսօր 3-րդ հազարամյակի 21-րդ դարում մենք խոսում ենք հայ նահապետի մասին, խոսում ենք մեր նախնյած սրբազան տոմարի մասին, ուրեմն դա արժեք ունի։ Եթե գործածության մեջ դրվի հայկյան արեգակնային օրացույցը, տոմարը, դա մեր ազգի համար շատ կարևորագույն միաբանող խթան է, միջոց է։ Օրինակ այսօր արեգ ամսվա Արամ օրն է։ Դուք պատկերացրեք համայն հայությունը, դա կլինի Հայաստանի Հանրապետությունում, Արևմտյան Հայաստանում, Սփյուռքում, ամենուր եւ այլն։ Եթե բոլոր հայերը ասեն, որ այսօր արեգ ամսվա Արամ օրն է, սա արդեն միաբանություն է։ Ժամանակի մեջ են միաբանվում, ժամանակով են միաբանվում, ամեն ինչ իր ժամանակին պետք է լինի։ Դուք չեք պատկերացնի, դա հոգևոր մեր բանում, դա ինչ մեծ արժեք ունի եւ ինչ միաբանող միջոց է։ Էլ ես չեմ ասում, որ այդտեղ նաեւ գիտական, մշակութային, պատմական, բոլոր էս ամեն ինչ նաև հավատքային։ Այլ ազգիները իրենք կտեսնեն, որ հայ ազգը ունի հնագույն ժամանակներից ավանդված մի օրացույց, այսօր նրանք սրբորեն են վերաբերվում այդ արժեքներին, իրենց կենցաղում կիրառում են դա, եւ դա վկայություն է, որ հայությունը ի սկզբանե հայկական բարձրավանդակում որպես բնիկներ եղել են, գործել են եւ ապագայում էլ իրենք գործելու են։ Շատ շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Խնդրեմ։ Այսօր այսքանը, հաջողություն։